Ողջույն, Սևակ, բարևձեզ, շնորհակալություն ուղիղ կապի համար և ես ձեզ առաջինը հարցնելու եմ Կանադայի արտգործ նախարարության տարածած հայտարարության մասին, որքանով էր այս հայտարարությունը ելնում հայ համայնքի ուղղած ազդակներից և գործողություններից։ Այո, ուրեմն նախև առաջ շնորհակալություն այս առիթին համար և ճիշտ նշեցիք, որ ներողություն, անցյալ շաբաթ Կանադայի արտաքին գործոստ նախարարությունը հատուկ հայտարարությամբ հանդես եկած էր, առաջին անգամը չէ, որ նման հայտարարություններ կդարձեն, բայց ուրեմն նկատի առնելով ներկա վատարացող զգացությունը Արցախի մեջ, մանավանդ այնինչ կվերաբերի այսպես ասած հումանիտար իրավիճակին, ուրեմն բավական ճնշում պանեցուցած էինք տարբեր մակարդակների վրա և տարբեր միջոցներով, որ անմիջապես բերությունը անգամ ևս արդարադրվի ասողությամբ։ Տարբերություն այնտեղ մենք տեսանք, որ ուղղակիորեն գոչկուղեին Ադրբեջանին, որ հետևին միջազգային արտարածության դատարանի որոշումներուն, որ ինքնին ողջունելի ինչ-որ մեկ արվելում մներ բախտած նախքին հայտարարություններուն, որոնք ընդհանրապես կսահմանափակվեին, ասելով, որ Ադրբեջանը պետք է պարզապես միջանցք կփանա Երևանում, բայց տեսնալով, որ նման կայլի դիմեցին, ուղղակի ավելի ինչ-որ կորզնական գոչ ուղղելով, որ արտարածության միջազգային դատարանի որոշումներուն հետևի Ադրբեջանը, այդիկա բնականաբար ողջունելի է, բայց պետք է ասել, որ այլ գաղտնիությունը դեռ մասած է, որ բարձ հայտարարություններով և այսպես կրավոր մոտեցումներով բնականաբար մենք չենք կոհանա։ Գացությունը շատ ավելի բարդ է, շատ ավելի լուրջ կայլերու, շատ ավելի հստակ կայլերու կարիք ունի և մենք պիտի շարունակենք անշուշտ այդ ճնշումը պանեցնել, որ Կանադան իշարես այլ բերություններու սկսի նաև կորձնական կայլերու թիմել կետնի վրա։ Նշեմ, որ Կանադան վերջերս նաև մեկ այլ կարևոր հայտարարություն մարա, որ ողջունելի է ևս, որ եթե գիհիշեք, մոտավորապես ամիս առաջ հայտարարած էին, որ պաշտոնապես մաս պիտի կազմեն, ուրեմն Հայաստանի մեջ տեղակայված Եվրոպական միության առաքելության, այո։ Ադիգա բնականաբար ողջունելի է, նկատի ունենալով, որ ինչ-որ կորձնական կայլ է այդ մեկը, այսինքն կետնի վրա ներկայություն պիտի ապահովի այդ մեկը կանադական կողմին, որ ավելի մոդեն հետևին գացության և իրենց մասնակցությամբ նաև իրենց ներդրում բերեն ապահովական այսինքն հարցերու և չպավարարվին պարզապես քաղաքական կամ դիվանագիտական ինչ-որ այսպես բարձ հայտարարություններով։ Շատ ավելին թե պետք է լա, շատ ավելին գնա անել Կանադայի պետությունը։ Այո, Կանադան այդ ուժային գետոններն չէ, Ամերիկա չէ, կամ Բրյուսել չէ, կամ Փարիզ չէ, կամ Մոսկվա չէ, բայց եվ այնպես իր քաղաքական մոտեցումը գնա ավելի այսպես որոշիչ ձևով պանեցնել նաև իր գործընկերներուն վրա, որ իր գործընկերները ևս ավելի հստակ կայլերու թիմ են։ Սևակ, ՆԱՏՕ-ի վերջին գագաթնաժողովի ժամանակ Կանադայի վարչապետ Տրյուդոյի և Էրդողանի ձեռք սեղմումից հետո հատկապես միջազգային մամուլում ավելացել են շշուկներն այն մասին, որ Կանադան կարող է դադարեցնել Թուրքիային զենքի վաճառքի էմբարգոն, որը, հիշեցնեմ, իհարկե սկսվել էր Սիրիական պատերազմի կոնտեքստում, բայց նաև ավելացել էր Արցախյան պատերազմից հետո, երբ Կանադայի իշխանությունները պարզեցին, իհարկե նաև հայկական ջանքերով, կարծում եմ, դրա մասին եղել են հրապարակումներ, հայտարարություններ, որ Ադրբեջանի օգտագործած թուրքական բայրագթարներում կան կանադական արտադրության մասեր, պահեստամասեր և Կանադան նման արտոնություն չի տվել իր պահեստամասերը, իր արտադրությունը օգտագործել նման հակամարտության մեջ։ Որքանով են հիմնավոր այս շշուկները և հայ համայնքը, հայկական կառույցները ունեն որևէ գործողություններ առաջիկայում այս էմբարգոյի վերացումը թույլ չտալու մասով։ Այո, դեսեք, ուրեմն նման հարցը պետք է նախև առաջ ասել, որ բավականին քախնի այսպես կընթանան և դժվար է ամբողջովին դիրապետել բոլոր մանրամասն լրագություններուն, թե
ինչպիսի բանակցություններ դերեկունենան կամ բանակցությունները ինչպիսի ընթացքով կընթանան։ Բայց եվ այնպես ես կնամ հաստատ էլ մեր ունեցած դերեկություններով, մեր ունեցած կոնտակտներում միջոցով գիտենք, որ այո, այժմ կընթանան ակտիվ բանակցություններ Կանադայի և Թուրքիո միջև այս արդյունքությամբ, և այդ բանակցությունները անպայմանորեն պայմանավորված չեն Կանադա-Թուրքիա հարաբերություններու ճերմությամբ, որովհետև պետք է ասել, որ Կանադայի և Թուրքիո միջև հարաբերությունները այդքան էլ ճերմ չեն եղած, մանավանդ 2019-ին ի վեր, առավել ևս 2020-ի Արցախյան պատերազմի ետք, բայց եվ այնպես գիտեք, որ Թուրքիան գաղտնիք չէ, որ հսկայական ազդեցություն ունի ՆԱՏՕ-ի մեջ, իր ՆԱՏՕ-ի անդամակցության միջոցով, ՆԱՏՕ-ի անդամներուն վրա, և Ֆինլանդիայի և Շվեդիո անդամակցությունը ՆԱՏՕ-ի մեջ այսպես ազդեցության, հավելյալ ազդեցության պատուհան բացավ Թուրքիո համար, և գիտենք, հաստատ է այդ դերակցությունը, մենք ներքին, այսինքն պետական մեր աղբյուրներին գիտենք, որ Թուրքիան հստակ պայման տրազել ՆԱՏՕ-ի գործընկերներուն վրա, որ իշարս այլ պայմաններու Կանադայի ուրեմն ռազմաարդյունաբերական ապրանքներու էմբարգոյի հարցը նաև պետք է վերցվի, որովհետև Թուրքիան իր վերջնական այսպես հավակնությունը դա Ֆինլանդիո-ՆԱՏՕ անդամակցության։ Այդ հայտարարությունը անգերծ ասած այսօր արդեն որոշ ժամանակ մանցած է, գնամ ես ալ իմ կարգիս քիչ ավելյալ դերություն փոխանցել, որովհետև որոշ ժամանակ անցած է, ուրեմն գիտեինք, որ ՆԱՏՕ-ի վերաժողովին, որ տեղի ունեցավ հուլիս 14-15 այդ շրջանին, եթե չեմ սխալի, այն ադեմ պիտի հայտարարվեր, որ Կանադան պիտի վերցնե այդ որոշումը կամ պիտի չեղարկի այդ որոշումը, սակայն մինչև այսօր այդ որոշումը չէ կայացված, գան պատճառներ, և այդ պատճառներն մեկը անշուշտ հայկական կորզոնն է, այդ ադրի անսնախումբի տարած աշխատանքն է, մենք անմիջապես, երբ նույնիսկ չէր հանրայնացված, դիրյակ էինք, որ նման բանակցությունների ընթացքի մեջ են, սկսանք ճնշում բանեցնել, և կանադական կողմը նաև դիրյակ ենք, որ կանադական կողմը ինք իր կարգին պայմաններ տրած է Թուրքիով վրա, և պայմաններն մեկը այն է, որ Թուրքիան չի գնար երրորդ կողմիմը զենքմատակարարել առանց Կանադայի հավակնության, ինչպես կհիշեք, ինչպես նշեցիք, 2020-ին այդ էր, որ վարայեցավ, այսինք Կանադան ուղղակիորեն Ադրբեջանին չէ, որ մատակարարած էր այդ ապրանքանիշերը, իսկ պարզապես Թուրքիան էր, որ ապօրինի ձևով փոխանցած էր, ուրեմն այդ մեկը պայման է կանադական կողմին համար, և թե ինչու համար մինչև հիմա հայտարարությունը դեռ չի ունեցած, պայմանավորված է ինչպես ասի, թե հայկական կողմի, հայկական կորզոնի ճնշումին, լրի ճնշումով, թե նաև մենք գրնանք ենթադրել, այսպես կիրակցված ենթադրություն ունենալ, որ թրքական կողմը այդպես էլ հավանաբար չի համաձայնել բոլոր կանադական կողմի տրած պայմաններուն, ամենայն դեպս այս ուղղությամբ աշխատանքները ընթացքի մեջ են, և մենք պիտի շարունակենք հետևողական ձևով բարձրացնել, որ նույնիսկ եթե կացությունը հասած է այնպիսի հանգրվան, ուր Կանադան նույնիսկ անզոր պիտի լավ ոչ ասելու նման որոշումը, առնվազն հստակ պայմաններ պետք է տրվին կանադական կողմի, կանադական կողմեն, որ պետք եղած վերակացությունը ունենան, թե երբ Թուրքիո զենք ծախեն, Թուրքիան իր գյարկին ապօրինի ձևով երրորդ կողմերուն չի ծախե։ Անշուշտ բնականաբար մեր հիմնական նպատակը պիտի լավ, որ այդ որոշումը ընդհանրապես չչեղարկվի, բայց հստակ է, որ շատ մեծ ազդեցություն կպանեցվի ոչ միայն Թուրքիո կողմը Կանադայի վրա, այլ նաև ՆԱՏՕ-ի այլ գործընկերներու կողմը, օրինակի համար Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենք իրենց կարգին նաև կանադական կողմին վրա որոշ ազդեցություն կպանեցնեն, որ այսպես ասած, բարձ ասած, ալգպավե պետք է այս որոշումները վերցվին, և այդ տաշնակցային հարաբերությունները իրենց բնականոն ընթացքի մեջ մտնեն։
Սևակ, շնորհակալություն այսքան մանրամասն վերլուծության համար և հատկապես այն ներքին ձեր ունեցած տեղեկությունների համար, որ ներկայացրեցիք և փոխանցեցիք։ Հուսով եմ, որ առաջիկայում դեռ հնարավորություն կունենանք նորից կապ հաստատել ձեզ հետ և քննարկել այս թեմայի շարունակությունը, թե ինչպես զարգացան իրադարձությունները և ի վերջո ինչ որոշում կայացվեց, հաշվի առնելով իհարկե այն հանգամանքը, որ Թուրքիային իր բայրագթարները պետք են առաջին հերթին վաճառելու համար, այնպես որ Էրդողանը այստեղ շատ է պնդելու և պահանջելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ցեզ։